Բայց Ռոմանոս Պետրոսյան առաջարկել է Նարեկ Կարապետյանի հետ քննարկել։ Գիտեք, տնօրենների խորհուրդը ընդհանրապես, եթե այս մարդիկ հասկանում են ինչ է նշանակում տնօրենների, տնօրենների խորհուրդը մոտավորապես, ոնց ասեմ, դա այսպես պետության մակարդակով ասած ազգային ժողովն է, սենց ասեմ։ Այսինքն այդ ռազմավարություն, չգիտեմ, ինչ որ գլոբալ բան է, իսկ ով է ասել, որ որևիցե տնօրենների խորհրդի նախագահ պետք է գլխավոր տնօրենի չափ պատկերացնի։ Նախ, չգիտեմ, ես մի անգամ ասեցի, թույլ օղակ չի Նարեկ Կարապետյան, այլ բան եմ ասում։ Նկատի ունեմ, գիտեք, ոնց որ երկրի ղեկավարին ասեն, արի գնանք բնական պաշարների մասով ինչ որ մյուս կողմը լինի մասնագետ, նեղ մասնագիտական քննարկում անենք։ Ես մի անգամ ասեցի, երևի ինքնահաստատվում էր իմ անվան վրա, հիմա որոշել է Նարեկ Կարապետյանի անվան վրա ինքնահաստատվի, որ ինքը, իհարկե Նարեկ Կարապետյանը ճիշտ է անում, որ չի հանդիպում։ Միանշանակ։ Հանդիպի, ինչ անել։ Նախորդ հարցի շարունակությամբ, այստեղ էլեկտրական անվտանգության հարց չի առաջանում, եթե մենք սակագին ենք բարձրացնում, ինչ հասնում առանց ինչ-որ բաներ հաշվի առնելու։ Իհարկե բարձրացնում է, ես անդադ որ ասում եմ ժողովրդին, որ խնդիր է լինելու, հիմա խնդիրները կամաց-կամաց մոտենում են, դա այդ առաջացած խնդիրներն էլ են ուզում իրենց օգտին ծառայեցնել։ Հիմա նայ, կորուստները աճում է, հա։ Նախ ասեմ ձեզ, այս սակագինը հնարավոր է եղել զսպել 14-ից 7% իջացնելով։ Հիմա ինքը ասում է, չէ, 7 չի, մեքենայություններ են արել։ Լավ, այդ մեքենայությունները արեցի, գիտեք, այդ մեքենայությունները իրենք շարունակական բնույթ պետք է կրեն, որ անդադ այդ թիվը պահպանվի։ Լավ, ոնց արեցի ես։ Միայնակ չեմ կարող անել։ Այն ամենափոքր հաշվարկով 50-ից 100 մարդ է պետք է տեղ ամենափոքր մեքենայությունը անելու համար։ Ամենափոքր։ Բա ուր են այդ մարդիկ, բա ուր է մեր պետությունը։ Ընկերու հարցին ի պատասխան, պետություն գոյություն չունի, այսինքն ժողովուրդը ուզում է հասկանա մենք թալանչի ենք թե չէ, իրանք ասում են թալանչի եք, մենք անընդհատ, ինչ իրենք ասում են ուղղակի, ինչու եմ դա ասում, որովհետև ոչ մի փաստարկված բան չկա։ Նույն հաջողությամբ, եթե մենք թալանչի ենք, նայեք ինչ եմ ասում, մենք համակարգի, ես համակարգի ղեկավարն եմ։ Եթե ես թալանչի եմ ինչ որ տեսուչի կամ 10 տեսուչի արածի մեջ 2000-ից, ապա այդ դեպքում ով է կառավարության ղեկավարը ամբողջ երկրում տիրող իրավիճակի համար։ Հռետորական հարց եմ տալիս, թող կառավարիչը հենց այսօր պատասխանի։ Եթե ես 6800 աշխատակցի մեջ 15-20-ի համար, կատարածի համար թալանչի եմ, ով է կառավարության ղեկավարը այդ դեպքում։ Ինքը թող պատասխանի։